Դուք ասում եք, որ իրավական գործընթաց է տեղի ունենում, բայց ամեն դեպքում դրան նախորդել էր Փաշինյանի հայտարարությունը, նա ասել էր, որ ուժեղ հակազդեցություն է լինելու եւ եպիսկոպոսաց ժողովը չպետք է կայանա, կաթողիկոսություն ուզում են տեղափոխեն եւ այլն։ Արդյոք սա ուղիղ հրահանգ չէր իրավապահ համակարգին։ Ես շարունակելով պարոն Հովհաննիսյանի միտքը, նույնը տրամաբանությամբ, տեսեք, ինչ է նշանակում, փորձում են խանգարել կամ դա վերաբերում է ցանկացած, այսինքն եթե ՀՀ քաղաքացու չի կատարում դատական վճիռը, դատական ակտը, իրավական տեսանկյունից որևէ չէ, հենց օրենքի առաջ ինքը պատասխանատու է եւ գնահատական է ստանում։ Հիմա դա նույն գործընթացն է եւ որևէ կերպ պետք չի դարձնել աղմուկ, որ դա ինչ որ ձևով հրահանգ է կամ կատարվում է եւ այլն։ Եւ բացի այդ, եպիսկոպոսաց ժողովը ինչու է որոշվել կամ ինչու է հենց Հայաստանի Հանրապետությունից դուրս տեղի ունենում, սա էլ է հարց, որը պետք է նաև ուղղեք հենց տվյալ անձին, այլ ոչ թե այստեղ բարձրաձայնի։ Դե նախկինում էլ է եղել այդ մասին։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։